Յուրաքանչյուրի Սպարտքն է ապրիլի 2-ին մասնակցել ազգային ժողովի ընտրություններին։ Այցելելով քվյարկության սենյակ մոտենում եմ մասնագետին, ներկայացնում անձս հաստատող փաստաթուղթը։ Անձը հաստատող փաստաթուղթն են համարվում նույնականացման քարտը, կենսաչապական անձնագիրը, ոչ կենսաչապական անձնագիրը, անձնագրին կամ նույնականացման քարտին փոխարինող ժամանակավոր փաստաթուղթը, տրված լիազոր մարմնի կողմից։ Մասնագետը ստուգում է իմ ինքնությունը, ներկայացված փաստաթղթում առկա լուսանկարի միջոցով և փաստաթուղթը ներմուծում են տեխնիկական սարքավորման մեջ։ Եթե ընտրողն իր անձը հաստատող որևէ փաստաթղթով արդեն իսկ մասնակցել է քվեարկությանը, էկրանին հայտնվում է կարմիր նշան և անմիջապես հրավիրվում են ոստիկանության ծառայողները։ Եթե ես գրանցված չեմ տվյալ ընտրական տեղամասի ընտրողների ցուցակում, ապա էկրանին հայտնվում է դեղին նշան։ Այդ դեպքում ինձ դուրս կհրավիրեն քվեարկության սենյակից։ Եթե սարքավորումն ինքնուրույն չի ընթերցում իմ անձը հաստատող փաստաթուղթը, ապա փաստաթղթի տվյալները ներմուծվում են սարքավորման մեջ մասնագետի կողմից։ Եթե ես գրանցված եմ տվյալ տեղամասի ընտրողների ցուցակում և չեմ մասնակցել քվեարկությանը, ապա տեխնիկական սարքավորման էկրանին հայտնվում է կանաչ նշան։ Ես ներմուծում եմ իմ աջ ձեռքի ցուցամատի մատնահետքը, որից հետո սարքավորումը տպում է իմ քվեարկության կտրոնը։ Մասնագետը կտրոնը և իմ անձը հաստատող փաստաթուղթը վերադարձնում է ինձ, որից հետո ես մոտենում եմ ընտրողների գրանցումն իրականացնող հանձնաժողովի անդամին և տալիս եմ իմ քվեարկության կտրոնը։ Հանձնաժողովի անդամը ընտրողների ցուցակում գտնում է իմ անուն ազգանունը։ Ես ստորագրում եմ իմ տվյալների դիմաց։ Հանձնաժողովի անդամը իմ ստորագրության դիմաց և իմ կտրոնի վրա դնում է իր անհատական կնիքը։ Իմ անձը հաստատող փաստաթղթի տվյալները չեն լրացվում ընտրողների ցուցակում։ Եթե չեմ կարողանում ինքնուրույն ստորագրել ընտրողների ցուցակում, ապա իրավունք ունեմ դիմել այլ քաղաքացու օգնության, բացառությամբ ընտրական հանձնաժողովի անդամների։ Գրանցվելուց հետո մոտենում եմ հանձնաժողովի մյուս անդամին, ներկայացնում կտրոնս և ստանում քվեաթերթիկները և քվեարկության 1 ծրար։ Ուշադրություն դարձրու, որ ստանաս ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցությունների քվեաթերթիկները, և հիշիր, ընտրողը չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Անցնում եմ քվեարկելու, քվեարկում եմ քվեարկության խցիկում գաղտնի։ Նախ ընտրում եմ այն կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը, որին կողմ եմ։ Քվեաթերթիկի առաջին էջում որևէ նշում չեմ կատարում։ Իմ ընտրած կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի տարածքային ընտրական ցուցակի տեխնացույին ընտրելու համար նույն քվեաթերթիկի հակառակ կողմում գտնում եմ նրա տվյալները և կատարում միատեսակ նշում։ Ապա քվեաթերթիկս առանց ծալելու, հիշիր և չմոռանաս, առանց ծալելու դնում եմ ծրարի մեջ, ճիշտ այսպես։ Չօգտագործված քվեաթերթիկները գցում եմ առանձին արկղի մեջ։ Հանձնաժողովն ապահովում է քվեարկության գաղտնիությունը, և թե ինչպես քվեարկեցի, գիտեմ միայն ես։ Ուշադիր, կտրոնդ խցիկում չթողնես։ Եթե չեմ կարող ինքնուրույն լրացնել քվեաթերթիկը, ապա հանձնաժողովի նախագահին տեղեկացնելուց հետո իրավունք ունեմ քվեարկության խցիկ հրավիրելու այլ անձի, ով չպետք է լինի ընտրական հանձնաժողովի անդամ, վստահված անձ, դիտորդ, ԶԼՄ ներկայացուցիչ այցելու։ Եթե կարծում եմ, որ քվեաթերթիկը սխալ եմ լրացրել կամ վնասել եմ, ապա կարող եմ դիմել հանձնաժողովի նախագահին նոր քվեաթերթիկներ ստանալու համար։ Մոտենում եմ քվեատուփին։ Հանձնաժողովի անդամը վերցնում է իմ կտրոնը և առանց քվեարկության ծրարն ինձնից վերցնելու, քվեարկության ծրարի կտրվածքի միջով քվեաթերթիկին է փակցնում ինքնասոսնձվող դրոշմանիշը, որից հետո բացում է քվեատուփի ճեղքը և ես գցում եմ քվեարկության ծրարը քվեատուփի մեջ և հեռանում ընտրական տեղամասից։ Դուք եք ձեր քվեի տերը։Անդառնանք ID քարտերով քվեարկությանը։ Հայտնի է, որ պետք է սարքավորումները ներգրվեն այդ ամենը կազմակերպելու համար։ Այդ սարքավորումները արդեն Հայաստանում են։ Սարքավորումները դեռևս Հայաստանում չեն, բայց որտեղ դրանք պետք է նոր, այսպես անենք, պատրաստվեն, արտադրվեն եւ այլն, գործընթաց ընթացքի մեջ է։ Քվեարկության օրը դրանք արդեն կլինեն Հայաստանում, ու նախատեսվում է նաեւ ավելի փոքր խմբականակներով դրանց ստացում, որպեսզի հնարավոր լինի կազմակերպել մասնագետների վերապատրաստման գործընթացը եւ ուրեմն քվեարկության օրը արդեն մենք տեղամասերում կունենանք եւ վերապատրաստում անցած մասնագետներ եւ համապատասխան սարքավորումներ։ Պարոն Մուկչյան, որքանով են ապահով այդ սարքավորումները, այսքան հնարավոր չէ այն հակերների կամ այլ միջոցներով կոտրել։
Չէ, խնդիրը ամբողջ կայանում է նրանում, թե ինչ խնդիր է իրականացնելու սարքավորումը։ Նախ սարքավորումները դրանք չեն աշխատում ցանցային տեխնոլոգիաներով, այլ դրանք աշխատում են առանցին ցանցերով, միմյանց հետ միացված չեն եւ այլն։ Եթե մեկ տեղամասում գործելու է մեկից ավել սարքավորում, իսկ նախատեսվում է, որ կախված ընտրողների թվից կլինեն տեղամասեր, որտեղ կլինի մեկ սարքավորում, երկու եւ երեք։ Եվ եթե աշխատեն երկու կամ երեք սարքավորումներ զուգահեռաբար, ապա նրանք միմյանց միջև համապատասխան սխանաբար ուրեմն կապված կլինեն, իսկ ընդհանուր ցանց հանրապետությունով մեկ չի լինելու։ Հիմա ինչ է ենթադրվում այդ սարքավորումներում։ Սարքավորման մեջ լինելու է համապատասխան ուրեմն ցուցակը, այս քվեարկության օրը այդ սարքավորումում ըստ էության ակտիվ գործելու է միայն տվյալ տեղամասի ընտրողների ցուցակը, եւ անձգալով տեղամասային կենտրոն ինքը ներկայացնելու է հնարավոր անձահաստատող փաստաթղթերից որևէ մեկը, դա կարող է լինել անձնագիր, կարող է լինել նույնականացման քարտ, կարող է լինել կենսաչափական անձնագիր, եւ սարքում զետեղված տեղեկատվությունն այնպիսին է, որ վերջինս տվյալ անձի բոլոր ունեցած անձահաստատող փաստաթղթերի վերաբերյալ տեղեկություններ պարունակելու է, գաղափարը հենց դրանումն է, որի թե անձը գալիս է տեղամաս, նա ներկայացնում է իր անձահաստատող փաստաթուղթ, ենթադրենք անձնագիրը կամ նույնականացման քարտը կամ կենսաչափական անձնագիրը, տվյալները դրան ներմուծվում են, փաստաթուղթը ինքը ներմուծվում է սարքավորման մեջ, սարքավորումը իրականացնում է մի շարք գործառույթներ, առաջին վերջինս պարզում է տվյալ ընտրողը այդ տեղամասի ընտրողների ցուցակում ընդգրկված ընտրող է, թե ոչ։ Երկրորդ գործողությունը սարքը ստացան ստուգում է տվյալ ընտրողը մինչ այդ իր որևէ այլ անձահաստատող փաստաթղթով քվեարկության ներկայացել է, թե ոչ։ Այսինքն տվյալ պարագայում, եթե անձը չի հանդիսանում տվյալ ընտրական տեղամասի ընտրող, շփոթել է ընտրական տեղամասը, ապա սարքը տալիս է համապատասխան նշան, վերջինիս դուրս են հրավիրում տեղամասից, բացատրելով, որ ինքը այլ տեղամասում պետք է մասնակցի քվեարկությանը։ Երկրորդ, եթե անձը մինչ այդ որևէ փաստաթղթով արդեն իսկ մասնակցել է քվեարկությանը կամ կրկին անգամ է ցանկանում մասնակցել, տվյալ պարագայում սարքը համապատասխան ազդանշան է տալիս եւ անմիջապես հրավիրվում է ոստիկանության ծառայողը։ Եվ երրորդ դեպք, երբ անձը եկել է, ուրեմն առաջին անգամ իր անձահաստատող փաստաթուղթը ներկայացրել է, գրանցվել է համակարգով, համակարգի համապատասխան ազդանշանից հետո ներմուծում է իր մատնահետքը, որից հետո սարքը տպագրում է կտրոն։ Ստանալով կտրոնը, նա անցնում է արդեն հաջորդ գործողության, իսկ հաջորդ գործողությունն այն է, որ տեղամասում գործելու են նաև թղթային տարբերակով ընտրողների ցուցակ, այսինքն այդ ցուցակում եւս ստուգվելու են անձի տվյալները, անձը ստորագրելու է այդ ցուցակում, այնտեղ դրվելու է հանձնաժողովի համապատասխան անդամի կողմից ուրեմն դրոշմակնիկ, եւ դրանից հետո արդեն նոր անձը կստանա թերթիկներ եւ կմասնակցի քվեարկությանը։ Այսինքն տվյալ պարագայում ըստ էության սարքի միջոցով իրականացվելու է գրանցում, դրանից հետո մեկ անգամ եւս անձը մոտենալու է այդ ընտրողների ցուցակներին, այնտեղ ստորագրելու է, ինքը այս գործընթացի ամբողջ հենց նպատակը կայանում է նրանում, որպեսզի լիակատար ամբողջական, այսպես ասենք, լինի վերահսկողությունը ամբողջ այդ գործընթացի նկատմամբ կապված անձի գրանցման գործընթացի հետ։ Բայց ամեն դեպքում այլ ինչպես վերահսկողությունը լինելու այդ ամենի նկատմամբ, սկսարկին խափելու տարբերակ չկա, այսպես ասած, բան։ Գիտեք, խնդիրը հետևյալն է, որ ընտրական գործընթացին տեղամասային կենտրոններում նախ առաջինը դա կազմակերպում են տեղամասային ընտրական հանձնաժողովները, ամբողջ ընտրական գործընթացը, տեխնիկական սարքավորումները սպասարկվելու են մասնագետների կողմից, որոնք ուրեմն հայտեր են ներկայացնելու, այնուհետև այդ հայտերի հիման վրա վերջիններիս ընտրությունը լինելու ուսուցում եւ այլն։ Բացի դրանից տեղամասային կենտրոններում լինում են վստահված անձինք, դիտորդներ, ԶԼՄ ներկայացուցիչներ, եւ այդ ամբողջ գործընթացը իրականացում է թափանցիկ հրապարակային բոլորի վերահսկողության ներքո։ Եվ ես կարծում եմ, որ այդ մեխանիզմները, որոնք որ կային, որոնք որ նախկինում եւս ընտրական օրենսգրքում եղել են նման բազմաթիվ մեխանիզմներ, դրանք հենց այն գործիքներն են, այն գործիքակազմն է, որը ապահովելով գործընթացի նկատմամբ լիակատար թափանցիկություն, հենց դրանով իսկ նպաստում է հանրային վերահսկողության իրականացմանը։ Կասեք, այդ ամենի համար որքան գումար է անհրաժեշտ։
սարքավորումների հետ կապված սարքավորումների հետևյալն են, ու գիտեք, որ մինչ այդ հայտարարվել էր մրցույթը, այդ սարքավորումների ձեռքբերման խնդիրներով զբաղվում էին ուրեմն դոնոր կազմակերպությունները, եւ այդ գործընթացին, որպես այդպես կենտրոնական ընտրական հանձնաժողովը մասնակցություն չուներ, սարքերը կձեռքբերվեն, կտրամադրվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովին, եւ արդյունքում արդեն համապատասխան տեղեկատվություն, երբ կարկա կլինի կենտրոնական ընտրական հանձնաժողովում, ես կտեղեկացնեմ, բայց քանզի այդ սարքավորումների ձեռքբերման գործընթացը դա գործառույթ չէ եւ կհանդրանում ըստեղության ներգրավված չի եղել ոչ մրցույթի հայտարարում, ոչ սարքավորումների պատվիրում եւ այլն, բնականաբար մենք նման տեղեկատվության չենք տիրապետում։